33 տարի բանտում գտնվող ցմահ դատապարտյալ է ազատ արձակվել։ Ո՞վ է նա։ Արմլուր լրատվականին հայտնի դարձավ, որ վերջինս ցմահ դատապարտյալ Սերյան Մարկոսյանն է։ Հայտնել էինք, որ Արմավիր քրեակատարողական հիմնարկի երկրորդ տեղամասի 77-րդ խցում պատիժը կրող արդեն 33 տարի ազատազրկման մեջ գտնվող ցմահ դատապարտյալ Սերյան Մարկոսյանը 2 օր առաջ ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել է քաղաքացիական հիվանդանոց։ Դատապարտյալների կողմից Արմլուր լրատվականին փոխանցած տեղեկությունների համաձայն՝ նրա առողջական վիճակը ծայրահեղ ծանր էր և Սերյան Մարկոսյանի կյանքին իրական վտանգ էր սպառնում։ Հիշեցնենք, որ Սերյան Մարկոսյանը ցմահ ազատազրկման է դատապարտվել 1992 թվականին։ Նա մեղավոր է ճանաչվել Տավուշի մարզի Բաղանիս գյուղում ամուսիններ Սոնայի և Սերյոժայի սպանության, ինչպես նաև ավազակային հարձակման համար։ Մեզ հայտնի դարձավ, որ նրա առողջական վիճակում դրական տեղաշարժ է արձանագրվել և որոշում է կայացվել, որ պետք է ազատ արձակեն։ 33 տարի բանտում անցկացրած Սերյան Մարկոսյանը այսօր արդեն տուն է վերադարձել։